Պասելեր ձեզ համար, որ չեր գալու ԿՊ-ն։ Իսկ ինչու չեք գալիս սերբազան պայքարի շարժման, ինչու չեք մասնակցում, գոնե ակտիվ ներգրավվածություն անձնապես չունեք, նկատելի է։ Որովհետև գիտեք, ակտիվ հենց առաջին օրից այս շարժում փորձել ենք ապել մեր հետ, որը իրականությունը չի համապատասխանում, որը սա մեր անդրադնչեցում, որը ճիշտ չէ, սխալ է, եւ առաջին հարավակի ենս մասնակցեցի, մայիսի 9-ին էլ ինչ որ նկարներ դրեց իրանց սիրած մեկնաբանությամբ, ախրանիկներով, բան, դուք բոլորդ ինձ լավ գիտեք ու գիտեք, որ ես ոչ մի ախրանիկ էլ չունեմ, այնպես որ ավելորդ, ինչ ասեմ, դրանով չվնասելու համար շարժում, պարզապես որպես բան չմասնակցեմ։ Իրանց այդ գեղտոտ ֆեյկեջերով հենց իրանք այստեղից տարբեր տեղերից շարգում են շատ բաներ, այնպես որ ամենայն անկեղությամբ հենց դրա համար ակտիվ իմ ֆիզիկապես ներկայությամբ չեմ մասնակցել, հենց այդ ամենը հաշվարկել։ Պարոն Քոչյան, դուք ֆիզիկապես ներկայությամբ ներկա եք այստեղ, երբ որ Սերյան Օհանյանին քաշիշում էին ԿՊ-ականները, ընդ որում ասացին, որ բանակի ես նիստին ներկա չեմ եղել, նույն հենց այդ նաև պատճառով, որպեսզի իրանց տեղ չտան տանելու, էլ այդ իրանց հոգնած այդ նախկին ներկայիդ ամեն ինչը։ Բայց թողես վերջացնեմ, սկսեմ ոնց եմ եղել։ Ես երբ որ սկսեց այդ քաշքշուկը, այդ ժամանակ հետո մտնում եմ ներս ու այդպես միջև արդեն իշնում եք ներքև, կոնկրետ Սերյան Օհանյանի դեպքը, ես տեսել եմ, մեզ շատերով վերևում էին, ուտու տեսել ենք նույնիսկ բաներով։ Որևէ արձագանք ու պատասխան չեղավ, հերիտական անգամ ԿՊ-ականները, ընդ որում ճանապարհ անցած գեներալ գնդապետ Ուսադիր ունեցող մարդիկ, այս մարդիկ 5000 երեխո գլուխ են կերել, երկիր են հանձնել ու մեծ հաշվով պատասխան չի եղել։